Սիրելի բնակիչներ, ներկաներ, հյուրեր, բոլորիդ ողջունում եմ, շատ ուրախ եմ բոլորիդ այս ամփոփիչ հանրահավաքին ներկա գտնվելու համար։ Ես, քանի որ իմ գործընկերները խոսեցին արված, արվող եւ կատարվելիք աշխատանքների մասին, ես մի փոքր խոսեմ այս 12 օրերի ընթացքում, քարոզարշավի 12 օրերի ընթացքում այն տպավորությունների եւ էմոցիաների մասին, որ թիմը ունեցել է։ Լյուդվիգ Գյուլնազարյանի գլխավորությամբ քաղաքացիական պայմանագրի մեր թիմը գրեթե դուռ-դուռ թակել է բոլորի տները եւ ունեցել է զրույցներ բոլոր բնակիչների հետ, գրեթե բոլոր բնակիչների հետ, գրեթե բոլոր փողոցներում եղել են հանդիպումներ, լսել ենք մեր բնակիչների առաջարկները, լսել ենք մեր բնակիչների շնորհակալական խոսքերը եւ այնքան դրական տպավորված ենք, որ մեր բնակիչները շատ ջերմ ընդունելության են արժանացրել մեր թիմին՝ ի դեմս Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Ես ուզում եմ ասել, որ վերցնել պատասխանատվություն այս մեծ, դժվար, ինչ որտեղ նաև անշնորհակալ գործը, պատասխանատվության տակ մտնել այս մեծ գործի մեջ, դա պահանջվում է շատ ուժեղ կամք, դա պահանջում է ուժեղ հնարավորություններ եւ մասնագիտական հնարավորություններ եւ նաև թիմային մեծ կարողություն։ Եվ ուրեմն մարտի 30-ին, սիրելի Փարաքար խոշորացված համայնքի բնակիչներ, առանց վարանելու գնում ենք ընտրատեղամասեր եւ մեր քվեն տալիս ենք համար 1-ին։ Մեր քվեն տալիս ենք հանուն մեր Փարաքար խոշորացված համայնքի զարգացման։ Շնորհակալություն։